հարցը պետք է լուծել, թե չէ աղմուկը բարձրանա։ Դեմոն։ Դու ով ես։ Այն մարդը, որ քեզ չի թողնելու այդ հանրակացարանը վերցնես։ Սաղ կտրտածա։ Մի հատ ճուզող բռնելա սաղ կտրելա։ Բայց որ հիմա գցեմ քեզ խոցը, լավ կիմանա, չէ՞։ Գնամ սենյակ գումար վերցնեմ։ Եկավ մեկին են, արոգացրում։ Իրա հերն արտուշն ամեն ինչ։ Լավ ժողովրդ հերիք այդ մարդու մասին անկապ բան է խոսած։ Բայց դե դու էլ հերիքակը հոպարին պաշտպանես։ Հոպարի՞ն։ Դեմոն։ Ապսես, որ կամ էլան չեկա։